Չգիտես թե որքան հանցավոր եմ Մեկին լքել մոռացել եմ Մեկի հոգին գողացել եմ Մեկին այնպես նեղացրել եմ Իզուր մի հայացքով հմայվել եմ Մեկի գրկում մոռացվել եմ Մեկի սիրուց վախեցել եմ Իզուր Հարգելի հետևորդներ, եթերում Արտին է, ես Աննա Մեկունցն եմ եւ այսօր իմ հյուրն է երգահան, երգչուհի Սրփուհի Սիմոնյանը։ Բարև ձեզ։ Ողջույն Այնքան հաճելի է ձեզ հյուրընկալել մեր տաղավարում։ Շնորհակալ եմ Ինչպե՞ս եք, Սրփուհի։ Դե սա ինձ համար բավականին վաղ առավոտ է Մի քիչ դեռ չեմ արթնացել Սրփուհի, ուզում եմ խոսենք, թե ինչպես հայտնվեց երաժշտությունը ձեր կյանքում եւ ինչպես հասկացաք, որ հենց երգահանությունն է ձեր հոգու աշխատանքը, այսպես ասած։ Երբ որ կատարվում էին իմ կյանքում երևույթներ, որոնք կուզենայի, որ երաժշտությամբ ուղեկցվեին, ու փնտրում էի համապատասխան ստեղծագործություն չէի գտնում։ Որոշեցի, որ ինքս կստեղծեմ այդ իրավիճակին համապատասխան երաժշտական ուղեկցություն։ Առաջի երգը, որ ծնվեց, եւ որից հետո դուք հասկացաք, որ սա է, որն է այդ երգը։ Նվիրված էր ամենաառաջի երգը իմ առաջի ուսուցչուհուն, ում պետք էր հրաժեշտ տալ արդեն 4-րդ դասարանից դեպի 5-րդ դասարան։ Եվ այդ զգացմունքը ես դրսևորեցի երգով։ Ես գիտեմ, որ դուք երկար ժամանակ ապրել եք Վրաստանում։ Այդ ճակատագրական որոշումը Վրաստանից տեղափոխվել հայրենիք Հայաստան եւ ապրել։ Ինչպես առաջացավ, ինչը ստիպեց, ինչը ուղղորդեց։ Այն, որ նախ ուզում էի ապրել քաղաքում, ծնվել էի գյուղում, որտեղ շատ էին բարքերը, արգելքները, աղջիկը պիտի տանից դուրս չգար, փողոցով քայլելը նույնպես խիստամոթ էր եւ պիտի ունենար շատ հստակ պատճառ, ինչու ես դու հայտնվել դրսում։ Ես ուզում էի ապրել քաղաքում, բայց որ քաղաքում շուրջս բոլորը խոսեին հայերեն։ Դե առաջին փորձը արվեց Վանաձորում, ես այնտեղ հասկացա, որ չեմ կարողանա ծավալել այն գործունեությունը, որը միտված էի, ինչ որ ինձ պատկերացնում էի։ Երևանը համապատասխանեց ու եկա 2001 թվականից այստեղ ուսում առա, դրանից հետո, երբ որ ընտանիքս պահանջում էր վերադառնալ, ես ամեն ինչ արեցի ցանկացած աշխատանք, որ մնամ այստեղ։ Դա ինչի հետ է պայմանավորված չգնալու ցանկությունը։ Մտածում եմ, որ հայը պիտի ապրի Հայաստանում։ Լոս Անջելեսում Արարատ չկա, Նեղոսի ափին ավարայր չկա, Ֆիլիպիններում չկարագած, Հայաստանից դուրս Հայաստան չկա, Հայաստանում ենք պարում Քոչարի, Հայաստանում է ուժը Խաչքարի, Հայաստանում է ոգին առնական, Հայաստանում է հայ ապագան։ Արվեստը եւս քաղաքականություն է, թե արվեստը առանձին թռչուն է։ Արվեստը առանձին թռչուն է։ Իհարկե միշտ պետքա զերծ մնա քաղաքականությունից։ Իսկ դուք ինչ եք կարծում, արվեստով մենք չենք կրթում հասարակություն։ Եվ հասարակությունը Կրթում ենք հասարակություն, իսկ քաղաքականությունով ենք կրթում։ Ինչպես։ Որն է ավելի բարի։
քաղաքականությունով կրթելը դա բարի եղանակ է։ Չգիտեմ, մտածելու տեղիք տվեցիք։ Ամեն դեպքում գտնում եմ, որ արվեստագետը քաղաքական ոլորտ չպիտի մտնի։ Իսկ պատերազմի օրերին ձեր երգերի մեջ հայտնվեցին այնպիսի երգեր, որոնք որ պատմում էին ձեր հոգեվիճակի մասին, երգեր, որոնք որ փոխեցին ձեր ներաշխարհը, ստիպեցին վերարտադրել բոլոր այդ վատ էմոցիաները եւ վերապրել այդ երգի միջոցով։ Այո, այդ շրջանում 3 ստեղծագործություն եմ գրել։ Իհարկե օթում տիրող այդ վիշտը, այդ տրտմությունը ամբողջը ամեն վարքյան շնչում էի։ Ես պատերազմում չունեի որևէ հարազատ։ Իմ հարազատները Վրաստանից են ու իրենց թույլ չէր տրվում գալ այդ գոտի, բայց ամեն կորուստի հետ ցավ եմ ապրել։ Լավ, չխոսենք այդ մասին։ Կարող եմ երգել, եթե հետաքրքիր է։ Մի փոքրիկ հատված, եթե կարելի է։ Հեղինակային է ամբողջությամբ եւ տեքստը եւ երաժշտությունը։ Երաժշտությունը համահեղինակային է։ Պավել Օգանեզովի հետ համատեղ ենք ստեղծել, խոսքը իմն է։ Տունը մեր, որ սպասում է ավերակ Աստծո հույսով Արցախ մի մասնիկ մեզանից թողել ենք ետ գալու մտքով Դառնությամբ ապրում կորուստը մեր զոհված եղբայրների Ամեն օր տեսնում վշտից խամրող աչքեր հայ կանանց ու մայրերի Այս գնով ենք մենք պահում պատիվը հայ հողի մեռնելով անմահացավ անունը հաղթողի Նորից կգամ այգի տնկելու Նորից քեզ հորով է երկելու Նորից քարը քարին կշարեմ Քո բաց վերքին դարման կճարեմ Սրբու ինձ հետաքրքիր է երաժշտությունը ձեզ համար աշխարհի հետ հաղորդակցություն է, թե սեփական ներաշխարհից փախուստ։ Աշխարհի հետ հաղորդակցություն է Ուր փախչես ինքդ քեզանից Չի լինում, որ ուզենաք ինքներդ ձեզնից փախչել։ Չի ստացվում, լինում է, բայց չի ստացվում։ Իսկ նման դեպքերում ինչ եք անում, ինչպես եք պայքարում եւ հաղթահարում։ Շփվում եմ աշխարհի հետ։ Եթե ձեր բոլոր երգերից միայն մեկը պետք լինի, որ ապրեր ձեզանից հետո, որը կլիներ այն եւ ինչու հենց այդ երգը։ Որ լինի միայն իմ հեղինակային Երևի հյուրը Էլի պետք է խնդրեմ, որ երգեք մեզ համար մի փոքրիկ հատված Բայց ինչու հենց հյուրը Բոլորս հյուր ենք Ու կուզենայի, որ համակերպվեն մարդիկ, որ կա ինչ-որ բանի սկիզբ, պիտի լինի նաև ավարտ, ու այդ ավարտը ծանր չտանեն։ Այսինքն մահը պետք է թեթև տանել։ Այո, որ չլինի մահ, չլինի նաև ծնունդ։ Իսկ դա տիեզերքի օրինաչափ օրենքն է։ Ձեր կյանքի ամենադժվարին օրերին ինչն է ձեզ ստիպում ոտքի կանգնել, չհանձնվել, առաջ նայել։
Այն հիշողությունը, որ եւս դժվար օրեր եղել են ու դրանք արդեն անցել են։ Եթե նրանք անցել են, սրանք էլ կանցնեն։ Այսինքն ամեն ինչ անցողիկ է միտքը։ Լավ ձևակերպում է։ Կուզենայի խոսել նաև ձեր համերգների մասին։ Ես գիտեմ, որ ինչ տեղափոխվել եք Հայաստան, բարբերաբար շատ գեղեցիկ երեկոներ եք ունենում հեղինակային, համերգներ եք ունենում։ Առաջիկայում սպասվում են համերգներ, լավ նորություններ, լավ երգեր, գուցե ձայնագրություններ։ Եվ համերգներ են սպասվում, եւ ձայնագրություններ ու նոր երգեր կան, խմորման process-ի մեջ են։ Բոլորը դրական, ապրեցնող, մարտական, գովասանքով, մի խոսքով մաժորիկ ուրախ երգեր են։ Վերջի էտապում մի քիչ ավելի խելացիացա ու հասկացա, որ կարելի է ուրախ երգեր գրել։ Խելացիացաք, այսինքն ինչը ստիպվեց, որ գաք այդ մտքին։ Ինձ թվում է մարդը հոգևոր զարգացման process-ում 3 փուլ է անցնում։ Առաջի փուլին ուղղակի վայելում է այն ինչ իր հետ կատարվում է։ Երկրորդ փուլում սկսում է պայքարել, նկատել ինչ որ անարդարություններ, տխրել այդ առիթով, բողոքել, որ ինչու իմ հետ ամեն ինչ այնպես չի, ինչպես որ ես երազում էի կամ ինչպես որ ես արժանի էի։ Տարբեր մարդկանց մոտ տարբեր։ Հետո երրորդ փուլում հաշտվում համակերպվում են ու սկսում են սիրել այն ինչ իրենց հետ կատարվում է, հասկանում են, որ ամեն ինչ չի, որ իրենց կարծիքով է, իրենց համար լավ, իրենց համար լավ։ Երբեմն մենք կարող ենք մեր համար ինչ-որ բաներ նախատեսել, պատկերացնել, այնիշ տիեզերքից դա ճիշտ չի ընկալվում։ Ոնց որ ասես, Աստված ավելի լավ գիտի, թե քեզ ինչ է պետք։ Իսկ մենք տրվում ենք այդ պահի էմոցիաներին, միջավայրի ազդեցությանը ու ցանկություններ արտահայտում, որ ոչ մի կապ չունի մեր բառը գտնեմ հիմա, մեր միսիայի հետ։ Այսինքն ամեն մեկս մեր առաքելությունն ունենք այս երկրի վրա։ Այդ բառը շատ շնորհակալություն Աննա։ Մի հատ նորից ձևակերպեմ մեր առաքելության հետ։ Երբեմն մենք երազանքներ ենք արտահայտում, ձևակերպում, որոնք ոչ մի կապ չունեն մեր առաքելության հետ։ Իսկ տիեզերքը, Աստված, Արարիչ ավելի լավ գիտի, թե մեզ ինչ է պետք։ Իսկ այն մարդիկ, ովքեր չգիտեն, թե ինչումն է իրենց առաքելությունը, այդ մարդկանց ինչ խորհուրդ կտայիք։ Ովքեր անդադ փնտրտուքների մեջ են, կարծում են, որ իրենք ոչնչություն են, ես վստահ եմ, որ կան այդպիսի մարդիկ, որովհետև երբեմն նույնիսկ ամենատաղանդավոր մարդիկ իրենց ոչնչություն են կարծում։ Նախ պիտի անեն այն ինչ որ իրենց սիրտը ցանկանում է։ Դա լավ մարդու բանաձևն է իմ համար, որ լավ մարդը նա է, ով միշտ կարողանում է իր ցանկությունները ի կատարածել։ Այն միտքը, որ մտածում ես, դու դա կանես ու սիրտդ ուրախություն է ապրում, դա ճշմարիտ միտքն է։ Լսել սրտի ձայնը, բայց էդ էլ հմտություն է պահանջում, որտեվ սիրտն ու ուղեղը միշտ ասես շփոթության մեջ են։ Չես իմանում դա քո ուղեղն է, քո էգոն, թե սրտի ձայնն է։ Բայց սրտի ձայնը միշտ խաղաղ, հանգիստ ուրախություն է։ Իսկ սկզբանե շատ ճիշտ էլ կարծում են, բոլորս ոչնչություն ենք, մի ամբողջականի մաս ենք։ Ոչինչ լինելը ամենաբարձր լինելիության մակարդակն է։ Ես չեմ ասել, դեռ մեր ֆրունզիկներ ասում։ Ոչինչ լինելով փորձեն լավ գործեր անել։
Այն ինչ պակասում է քո մեջ, ինչի կարիք որ ինքդ ունես, դուր ուրիշին։ Ուրիշին երջանկացրու։ Մեր օրերում տալ, հա, անվերապահորեն տալ ու նվիրելը վտանգավոր չի։ Ինչու՞ միայն մեր օրերում։ Ինձ թվում է դա մարդու ստեղծման պահից ի վեր վտանգավոր է եղել։ Ամեն մարդ չի պատրաստ ընդունել։ Եթե չի արժանացել ու նրան տալիս ես, այդ վնասելու է իրեն։ Պետք է շատ երկար մտածել այդ հարցի շուրջ, նոր ինչ-որ բան տալ։ Սրբույս Սիմոնյանը երգեր ստեղծելիս ունենում է alter ego-ներ, լինում են ներքին անհաշտություններ, պատերազմներ, տեքստերի հետ կապված, մտքերի, երգերի հետ կապված, մեղեդայնության հետ կապված։ Միշտ վախենում եմ պլագիատ ստեղծելուց, որ ինչ-որ երգի կամ խոսքի ազդեցության տակ մի բան եմ գրում ու հետո մտածում եմ, տեսնես ես ում եմ կրկնօրինակել։ Ընկերներ ունեմ, ում ուղարկում եմ ու իրանք մի անգամից ասում են. «Ահա, այս ինչ մեկի երգի նման է»։ Շատ չեմ նեղվում, բայց փորձում եմ փոխել։ Դա միշտ կա։ Այսպիսի մի հարց, որ բոլոր արվեստագետներին եմ տալիս, ձեր դեպքում ով է Սրբույս Սիմոնյանը։ Դա Շուլավերից եկած մի աղջիկ, ով միշտ սիրում է հնդկական երգեր, ով միշտ փնտրում է ուսուցիչներ, ով ցանկանում է որ իր հայ լինելը արդարացված լինի, որ որտեղ որ ապրում է, արդեն դա Երևանն է իհարկե, ինչ որ մի լավ բան արած լինի այս քաղաքի համար, հետո արդեն այս երկրի համար, դա իմ երազանքի սրբուհին է։ Համարում եք, որ դեռ չեք հասցրել անել այդ ամեն ինչը։ Ոչ, դեռ չեմ հասցրել։ Բայց դուք ստեղծում եք հարուստ երգացանք, այնպիսի երգեր, որոնք ստիպում են սիրել հայրենիքը, ունենալ ճիշտ արժե համակարգ, դա արդեն իսկ մեծ բան է։ Միգուցե անշնորհակալ եմ, բայց այն մասսայական ուժը չունի դեռ իմ ստեղծածը։ Շատ մարդկանց չի հասել։ Ու ես վստահ չեմ, որ վաղը էլ չլինեմ, կշարունակի ապրել։ Վստահ չեմ դրանում։ Ինչ խորհուրդ կտա Սրբույս Սիմոնյանը ժամանակակից սերունդին։ Իմացեք, որտեղից եք գալիս։ Իմացեք, ովքեր են ձեր նախնիները։ Անուններով, արարքներով։ Կապ չունի, ճանաչված են եղել թե ոչ։ Ու փոխանցեք այդ իմացությունը ձեր սերունդներին։ Սիրեք ձեր լեզուն ու մի գնացեք մեր երկրից։ Եվ վերջում կխնդրեի եզրափակել մեր եթերը եւս մեկ գեղեցիկ կատարումով։ Խնդրեմ Սրբույս Սիմոնյան։ Խոսքերի հեղինակը Սաշ Հայկազունի։ Անտարափեշի տակին մի աղջիկ մի խաշնարած մի կարմիր շապիկ հագին ոտքերին տրեղ հագած հանդկելները օրը ձեքին գառները դեմը արած ականջը տատի կանչին մախաղում պանիր ու հաց Hey nani jan, hey abi jan, hey gidi uregur
ուզում եմ շնորհակալություն հայտնել այսքան հուզիչ, այսքան գեղեցիկ, այսքան հայեցի երգացանք մեզ տրամադրելու համար եւ ընդհանրապես քո ստեղծագործական ճանապարհի եւ ստեղծագործությունների համար։ Քեզ մաղթում եմ վերելքներ քո արվեստի հետ կապված, թող միշտ թրջես եւ ստեղծագործես, իսկ մենք դեռ կհանդիպենք։ Շնորհակալ եմ Աննա։ Դե ինչ, սիրելի հետևորդներ, սիրեք մշակույթը, ծանոթացեք հայկական մշակույթին, ճանաչեք նոր երգահանների, իսկ մենք դեռ կհանդիպենք։